շարունակենք մեր հաղորդումը Վանացայնեն Սելյուն Գնթիրներ։ Եթե նոր կմիանաք Վանացայնեն հաճելի ժամեր ձեր բոլորին եւ անշուշտ բարի խաղաղ օր, եւ մենք ասած ենք ցեզի, որ այսօր մեր ստուդիոները ներս պիտի հյուրընկալենք համասկայնի Մելանթոն եւ Հայկ Արսլանյան Ջեմարանի դնորենուի Դիգին Փաուլա Եղիայանը։ Բարի լույս, Դիգին Փաուլա, ինչպե՞ս եք։ Բարի լույս, Հուդի, լավ տուն։ Պարկ Աստծո, բարի եկածեք անգամ եւս։ Մենք մեր ուղղընթերներուն ուշադրության հանձնենք, որ այս պահ հուսկրնակ հետևիր մեզ Վանացայնի թիմադեդրի էջով եւս սիրելի ուղղընթերներ, եւ մենք բնականաբար պիտի խոսենք վերամուտի մասին այսօր։ Մենք անցող շաբաթալ քանի օրը արդեն այս մասին կխոսենք, իմակվա տրենդը ծևով մը Լիբանանի մասով ամենակարևոր բաժինը գրթականն է, նկատի ունենալով, որ վերամուտ է, դպրոցները իրենց թռները բացին եւ ֆիզիկապես պիտի դպրոցները ասենք իրենց վերատ, իրենց աշակերտները պիտի ընդունին եւ ոչ արցած։ Հոն հասնել է առաջ, Տիգին Փաուլա, եկեք այսպես արժևորումը կատարենք անցող երկու տարի շրջաններ, ինչպիսի տարի շրջաններ էին քոնը ձեր դպրոցին համար։ Նախ հուրի վերամուտի առիթով մեր բոլոր հայ աշակերտներուն, մեր գործընկերներուն, հայկական վարժարաններու բոլոր մեր պաշտոնագիցներուն եւ մեր հայ ծնողներուն բոլորին բարի վերամուտ մաղթենք։ Եվ ասենք, որ ամեն բանի առաջ այս վերամուտը լա առողջ։ Եվ դարեշրջանը լա առողջ, որովհետեւ հիմա գլխավոր մարդահրավերներեն մեկը առողջությունն է, առողջությունը ապահովելն է։ Ուրեմն նախորդ երկու դարեշրջաններու դժվարությունները գրկնություն չնեմ, ահա վասիկ արդեն երկու տարիները կխոսիկ այդ դժվարություններու մասին, բոլորս կխոսինք, դարօրինակ ձևով դժվար էին, այսինքն ոչ թե շատ կամ քիչ դժվար էին, իրենց դժվարություններուն ձևը դարբեր էր։ Օրինակ հոկտեմբեր 2019-ին անակնկալ էր մեր բոլորին հանգած, թասերը թատրեցան եւ անմիջապես յուրաքանչյուր վարժարան սկսավ ցեվի մասին մտածել, թե ինչպես այդ իր գործընծուցած օրերը պիտի գարենա, ասենք վերակդնել։ Շատեր շուտով սկսան հարտակներու վրա, application-ներու վրա, շատերը սկսան այս Zoom, Teams եւ այլն այս արցանց դասավանդման ծևերը, շատերը սկսան mail-երով, Google-ի վրա, Google Drive-ի վրա այս ծևերով աշխատել։ Այդ հոկտեմբերը, արդեն ինքնին հոկտեմբեր, նոյեմբեր 2019-ին շատ դժվար էին, բայց ասենք որ շրջանցեցինք եւ իրի շարունակենք տարի շրջանը, հանգարձ եկավ կորոնաժահրը եւ ասենք մարտ 2020-ին ի վեր շատ վերիվայրումներ եղան։ Ճիշտ է, արցանց դասավանդությունները կազմակերպեցինք, ընդացան հաջող, այո, հաջող ինչ իմաստով, աշակերտներուն մեծ մասը կհետևեր այդ դասերուն, ուսուցիչները շատ ճշտաբահ եւ շատ բծախնդիր ձեւով այդ բոլոր դասերը պատրաստեցին, ներգայացուցին, աշակերտներուն աշխատեցան, ծնողները ամեն ջիկ տապեցին, ջիկ չխնայեցին, որ իրենց ծավակները ունենան համագարկիչը, համացանցը, բոլոր այն օժանդակ սարքերը, որոնց միջոցով այդ դասերը պիտի ընեն, այդ բոլորը եղան, այդ բոլորի այդ աշխատանքներու իմաստով պիտի ասեմ, որ լավ էր, բայց թե արդյունքը 100-ը 100 բնականաբար չի նման էր ֆիզիկապես ներգայությամբ դպրոցին, որովհետև աշակերտը աշակերտ շատ բան կփոխվի, աշակերտը դասարաններ պետք է լա, որպեսզի ամիջական շփման մեջ լա իր ուսուցիչին հետ, ամիջական շփման մեջ լա իր ընկերներուն հետ, իր ընդհանուր գազམ་վորումը մի անդքանի մտասերը սորվիլը պատրաստելը, ունգընտրելը եւ ներգայացնելը չէ, իր ընդհանուր գազམ་վորումը քիչ մա ամեն քանի հետեւաբար ինչ որ մենք կսենք գամ Լիբանանի բարակային գամ աշխարհասպյուր, այո, արցանցը լավ էր, բայց երբեք չի նմանիր այն նույն սահմանումին, որ մենք կսենք դպրոցեն ներս։ Բնականաբար լավ էր այդ պայմաններուն, որովհետև մենք պետք էր աշակերտներ, պետք էր որ աշակերտները դպրոցական միջավայրի մեջ բահեինք արավելակույն չափով, եւ մենք ալջիկ չենք խնայած եւ այդ մեګه ըրած ենք։ Բնականաբար ուրիշ դակնաբներ ավելցան մարդենիետ, նավահանգիստի բայցումը եւ վնասվող ընտանիքները, կորոնաժահրի պատճառով ընտանիքներն ներս անհանգստությունները, դժբախտաբար մահերը, հիվանդանոցի բարակաները, վրա հասավ դնդեսական այս անգումը, որ դուները ներս շատ մեծ մտահոգություններ ստեղծեցին, եւ երեխաները այս բոլորը աբրեցան, այսինքն չէր բավեր, որ այդ երեխան Zoom-ին կամ Teams-ի դասաբանում մտնի եւ այդ քանի մը բահամդի գնի, շատ
տան բագասավոր էր։ Այո։ Ես չեմ խոսի անշուշտ մեր բարակային, խոսիմ բոլորի բարակային, որոնց մեջ նաև մենք։ Ներառյալ, այո, չեմ առանց։ Ներառյալ մենք բնականաբար, բայց մեր գողմեն մեր գարելիներին։ Հիմա որ աշակերտները վերադարձան, բնականաբար շատ վերադասավորելիք աշխատանքներ կան։ Հիմա կխոսենք այդ բոլորի մասին։ Պիտի սկսեմ նախ վերամուտեն, այսինքն ուղղակի ֆիզիկական իրենց ներկայությունն առաջ վստահեմ, որ առաջին մտահոգությունը, որ նախարարը հայտարարեց, որ պիտի ֆիզիկական վերադարձ լա, չէ՞։ Վստահեմ, որ յուրաքանչյուր դոնորենի կամ պատասխանատուի մտքի մեջ ասես գլխավոր հարցում ուղղակի ամեն բան առաջ առաջնահերթություն իբրև նախ առողջապահական վիճակ, այսինքն առողջությունը այդ երեխաներուն, հետո գուկա գրթական ծրագիրը, որ որովհետև անցնող երկու տարեշրջաններում կարծեմ, որ որոշ բարեփոխումներ կատարվեցան գրթական ծրագրի մեջ, որպեսի այսպես խտացված դերևս ներկայացուցիչ, չեմ գիտե յուրաքանչյուր դպրոց իր բարական ուներ, բայց գենտատրեմ, որ այն ինչ ձևով որ գդրվեր դասարաններս, նույնը անգարելի գացությամբ մեջ կգտնվին ուսուցիչները ամբողջությամբ ներկայացնելու, չէ՞։ Ադի էսի, անորամար գսեմ, որ որքանով ադի այսպես այդ մտահոգությունը գար, հետո ֆիզիկան որ մեկը ավելի քերագշիր էր, ասենք, ձեր մտքին մեջ։ Բնականաբար, ինչպես որ ասի սկիզբ, ամեն բան է առաջ առողջապահական, ասենք, արարողակարգներ, որոնց վրան աշխատեցանք երկար։ Ասեմ, որ անցյալ տարի սկիզբին ալ աշխատած էինք, նախորդ հոկտեմբերին, հոկտեմբեր 2021-ին արդեն պատրաստված էինք, մասամբ մեր աշակերտները բզդիկ շրջանմը եկան, ապա մայիս և հունիսին գրգին բզդիկ շրջանմը որոշ դասարաններ եկան, հաջախեցին դպրոց, և մենք որոշ առողջապահական արարողակարգը ճշտած էինք, անոնք է, որ բարեփոխեցինք, քանի մի օրինակներով ասեմ, օրինակի համար, մեր գարույցը ունի զանազան մուտքեր, և մեր գարույցը ունի ավելի քան 500 աշակերտ, մանկամսուրեն մինչև ավարտական դասարան, հետևաբար բաժնեցինք մուտքերը, մանկաբարձի մուտքերը, փոխրիկները իրենց մուտքեն գմտնեն, այսինքն ծևում թիվեր խջողված մթնոլորտը փորձեցինք լուծել, փոխրիկներին բաժինը մանկաբարձի մուտքը կօգտագործեն, բաժինը կկործածեն դպրոցի գարադան մուտքը, բաժինը կկործածեն կօգտագործեն դպրոցի, ասենք, շրջապահական բաժնի մուտքը, մանկամսուրը արդեն ինքնապերապար առանցին գարույցի, փագերը գրգին բաժնեցինք, ձանազան ծևերով բաժնեցինք, այսինքն մենք ունենք միջնագարկի և նախագրդարանի փակմը, ուր 5-րդ են մինչև 8-րդ դասարան, միասին գարդոնեինք, որ սպոսանքի բարձրանան, հիմա այդ մեկը չէ, երկու դասարան կամ ամենեն շատը 3-ով 2 կբաժնենք դասարանները, այսինքն թիվերը կարելի եղածին չափ կսեղմենք և փոքրատիվ խմպակներ միասին փակ կբարձրանան, կարելի եղածին չափ կբահենք զիրենք դասարան, նույնիսկ հացիկները, եթե կարելի է լա մասամբ դասարանը ներս կուտեն գրասենեղաններուն վրա նստած, որպեսզի հեռավորությունները հարկվին, ապա փակ կբարձրանան, որ հոն հանգիստ քիչ մշաժին, միշտ կտկալներով, մուտքին չերմաստիճանի գացությունը, անցյալ վերամուտեն հագանեխելու գացությունը, իրար մեկ քույկ փոխարնելը, այսինքն մեկը մյուսեն փոխ առնելը բացարձակապես չէ արդոնված, դպրոցի ճաշարանը, դպրոցի կաֆետերիան, որ մենք ասենք բացարձակապես փագ է չէ, անշուշտ, ոչ, որովհետև տրամ պիտի առնեն, տրամ պիտի դան, քնումի բաննալ գեցած, այսինքն բոն պիտի առնեն, բոն պիտի դան, այդ բոլորը պիտի բռնեն, յուրաքանչյուր դասարանի մեջ հագանեղի չեղուկը, յուրաքանչյուր աշակերտ իր հագանեղի չեղուկը, դասարաններեն ներս գրասեղաններուն հեռավորությունները ստիպված դասարաններ բաժնած ենք, այսինքն առավելագույն թիվը դասարանի մեջ 20 հոգի պետք է, լա ընդհանրապես միջին հաշվով 18 հոգի տրած ենք, այն դասարաններ, որ 20 են ավելի են և ասենք միջնագարկ են վերեն, սրահ դրամատրած ենք այդ տղոց և աղջիկներում, որպեսի կարողանանք այդ 1.20 հեռավորությունը բայել, ուսուցիչը չի շրջիր, ուսուցիչը կմնա հերու, որտեղ ուսուցիչը պիտի ելը 1 դասարանեն, պիտի երթամյուս դասարանը, այսինքն գետ առ գետ բծախնդրորեն քննած ենք հիմա, բնականաբար վտանգը կա, վտանգը միշտ կա, բայց կարելի եղածին չափով կսեղմենք և կնվազեցնենք այդ վտանգը հետևելով այս առողջապահական արարողակարգին, պատվաստումը օրինակ, ասալ առողջապահական արարողակարգին, այո, պիտի հարցնեի ձեր ուսուցիչների, եթե պատվաստումի բարական
շատ լավ է մեր ուսուցչական գազմին եւ պաշտոնեության 96/100-ը արդեն իսկ պատվաստված է մենք ապրիլեն ի վեր շատ հետևողական ցեվով գապ մեր հիվանդաբահուին դրոցի դոնորություն եւ հիվանդաբահուին միասնաբար հետևողական ցեվով գերդաբնթենք որ յուրաքանչյուր ուսուցիչ ստանա իր պատվաստը մեր դրոցի խորհրդատուման գապուժը եւ դրոցի բժիշկ դոկտոր Բերջ Դակեսյանի ասենք թերապիաներով եւ ծուցմունքներով առավել մնայուն գա փաստադելով թե առողջապահության նախարարություն թե Բեյրութի ամերիկյան համալսարան մենք բոլորին գտելացրենք եւ 96/100 մեր ուսուցչական գազ 96/100-ը արդեն իսկ պատվաստված ուսուցչական գազ պաշտոնայություն ամեն մարդ ավարտական եւ երկրորդական բաժնի աշխատերության ավելի քան 50/100-ը արդեն պատվաստված է հիմա աշխատենք 12-16 տարեկաններուն որովհետեւ pedagogan-որեն արդեն արդյունվեցավ եւ հարցագին վրան գրնան իրենց աշակերտները իրենք իրենց ծավակները արցանակրել ընտանիքները եւ գսեմ մեր ծուցմունքները մենք կստանանք թե մեր դպրոցի մանգապուշ բժիշկեն թե Բեյրութի ամերիկյան համալսարան են թե մնայուն գապ կհաստատենք առողջապահության նախարարությանը մնայուն այսինքն իրենք kids-ը ունին հադուկ այս պարականներուն համար մնայուն նոր ծուցմունքներուն գհետևինք Գրտական ծրագրին անցնենք Անցնենք գրտական ծրագրին ինչպես գիտեք Լիբանանյան գրտական ծրագիրը այո որոշ չափով սեղմվեցավ անցյալ տարի անցնող 2020-2021-ին հիմա 2021-2022-ին նույնը չի 100/100 բարական գրգին կան բահեր որոնք գրգին կան տասանյութեր որոնք պիտի գրգին ավելնան գրգին կան նաև որոշ սեղմված բաներ եւ վստահ ապար առաջիկա օրերուն շատ նորություններ պիտի ելան որովհետեւ ինչպես գիտեք pedagogan վարժարանները դակավին չեն փածած իրենց սերները եւ հետացեց որովհետեւ նախարարը անում չենք գիտեր թե գրտական ծրագիրը բայց մի մոննակ որ մենք Լիբանանյան գրտական ծրագրի բարակային ճեմարանի բարակային հայեցի ծրագիր ունենք հայրենակիտական մերնյութեր ունենք անոնք կընթանան իրենց գարքին այո եւ նաեւ ունենք միջազգային ֆրանսական բակալավրիայի տասանյութերը եւ գիտեք արդեն նախորդ խոսած ենք այսօր մասին ֆրանսական բակալավրիայի ծրագիրը ֆրանսական ծրագիրը ինքնին մեծ բարեփոխման ենթարկվեցավ նախորդ տարի շրջան նախորդ 2 տարի շրջաններուն եւ մենք քայլ բայեցինք այդ բոլոր բարեփոխումներուն հետ եւ շատ մեծ ուրախությամբ ասենք որ 2 տարի արդեն մեր բոլոր աշակերտներն ալ ունեցան իրենց ֆրանսական բակալավրիան հագարակ նավահանգստի բայցումին հագարակ ամբողջ տարին արցանց դասավանդություններուն այդ մեր դղակն ու աղջիկները հբարձրորեն ասենք որ շատ լավ արդյունքներով դիրացան իրենց ֆրանսական բակալավրիան եւ նույն լավադեսությամբ են քարաչիգա սերունդներուն անշուշտ այո անշուշտ շատ լավ լավ անցնենք քիչ խոսենք ուսուցիչներու մասին ուսուցչական գազմի մասին խոսիլը այս օրերուն մեգական հերոսներու մասին խոսիլ կնշանակե իսկապես մենք երբ որ կովիդի ադենգը խոսենք ասենք առաջին կարգի զինվորներ գիտես first responders երբ որ հիվանդաբահներն են բժիշկներ իրենք first responders անոնց յետևնալ բայց ուսուցիչները կան որովհետև անոնց կդարած աշխատանք ծրագրավորումը մտահոգությունը դունը տապած ջիկը աշխատանք եւ չմոռնանք որ յուրաքանչյուր ուսուցիչ կամ ուսուցչուի իր կարգին ընտանիք ունի սաֆակ ունի ինքնալ իր մտահոգությունները իր հոգեր ունի բայց այդ բոլորով հանդերձ հասկանալով այդ դժվարություններուն աստիճանը նաեւ հայտբրոցի կարեւորություն եւ ինք գիտնալով որ իր ըրածը կորց չէ այլ առաքելություն է ամեն ջիկ տապեց որպեսի հասնի հիմա այս ուսուցիչները որոնք աշխատեցան եւ ըդի շարունակեն հիմա իրենց համար էլ կկարծեմ որ մենք այս շաբաթ իմիջալուց պիտի հյուրընկալենք տարբեր ուսուցիչներ իրենց ալ ըդի հարցնեմ ասարցումը վստահ դու գալ գիտեք որ փոփոխությունը մեկ վիճակ է մյուս վիճակը ֆիզիկական էին արցանց արցանցեն եկանք իդ ֆիզիկական եւ ժամանակ անցավ որքանով ադիգա կկարծեք որ իրենց համար այդ ասենք փոխանցման շրջանը դժվար շրջան է եւ ինչ են այսօր իրենց մտահոգությունները Ուրեմն նախ արցանցի բարակային ըսի հագիճ ծևով ամփոփ ծևով ըսի որ ուսուցչական գազմը իսկապես ճշտաբա բծախնդիր ծևով արցանց աշխատանքներու ընթացքին արցանց ծածանությունների ժամանակ շատ օրինավոր եւ կանոնավոր ծևով շարունակեց իր աշխատանքը Գործը շատ հաջող գրկնաբատկվեցավ, դասնաբատկվեցավ, որովհետև աշակերտները ֆիզիկապես ներգա չեն ուսուցիչներուն դիմաց, թուն պետք է բաստարին յետին կարողանաս այդ բոլոր աշակերտները հետդ բահել։ Այո։ Կապված իրենք գրավել եւ ներգրավել 10-ին։ 10-ին։
մինչ այդ այդ փոքրիկը դան մեջն է, դան մեջ աղմուկ կա, դան մեջ հրադեսիլ կա, փողոցը ցայն կա, ուրիշ քույր եղբայր կա, մամա բաբա կա, որ ուրիշ գործ կաշխատի արցանց. Հաջախ քիչ մը գադագով գսենք, որ հաջախ տասա ընտանիքով տասերին, կասերին, մեծ մայրիկներով, մեծ մամամեծ բաբայով, այո, աշուշտ այս բոլորը իրենց հաջելի բահեր ունեին, բայց դժվարությունները շատ շատ էին. Չմոռնանք նաև էլեկտրագանջանի համացանցի դժվարությունները, գնթադվի տասը, ուսուցիչ հանգարց իր մոտ էլեկտրագանջանը գնթադվի, իր որևէ մեկտեղ հանցավոր չէ, գամ երկու-երեք աշակերտ նույն շրջանի մեջ կփնագին, հանգարց բոլորին էլեկտրագանջանը գնթադվի, պիտի սպասենք, որ անոնք դրգին տասարան մտնենք, ձևով մը գարձեք տասարանին տուրը բաց էր, մեկը գելլի, մեկը գմտնի, գարձեք մեծ մայրի գոնե, դան ընդանիքի հաջելի է, ուրիշ կարգին, այո, ուրիշ ձևի հարաբերություն մներ, որը ստեղ ձվեցավ ուսուցիչներուն և աշակերտներուն և ընդանիքի միջև, բայց շատ դժվար, մարդահրավերները շատ դժվար էին, որովհետև այդ աշակերտը շատ ուրիշ պաներով դարված էր, այդ աշակերտը, որ օրինակի համար 6 տարեկանը, վեց ու կես տարեկանը մադիտը պիտի բռներ, եւ ուսուցիչը պետք էր, որ ծերքը բռներ, կամ նայեր, քիչ մը հադիկա բաստարին եդին եղավ, ասիկա աննկարագրելի դժվարություն է, բայց մեծ գիտակցությամբ, ինչպես ասի, հերոս մեր անձնագազմը եւ մեր բոլոր վարժարաններու անձնագազմերը ըրին այս աշխատանքը, որովհետեւ գիտակցին իրենց ունեցած իրենց գադարած արակելության, իրենց ստանցած բարդականության, ինչպես որ Բաշտոնյաները, ինչպես որ Տբրոցի զուկահեր, ուսուցիչներուն զուկահեր Մաշտոնյաները գադարեցին, անոնքալ իրենց է, որ մեկը հարթագին պատասխանատուն էր, մեկը ասենք թե կարդուղարություն է, հաշվաբանություն է, համացանցային աշխատանքներում բարդականություն, հաշվաբանություն, ամեն մարդ շատ մեծ գիտակցությամբ էր, հիմա վերադարձանք Տբրոց, ուսուցիչները նույնպես պատրաստ են, բայց անշուշտ իրենց այդ շալգած են մեծ հոգեր, որովհետև այդ մեկ օգես տարին գդրվեցան աշակերտները, թե աշակերտներեն գդրվեցան, ուսուցիչները շատ շուտ իրենք պիտի վերակբնեն, բայց աշակերտները այսպես ընդհանուր փաստողում ունին մեկ օգես տարվա, պիտի երևակայես, որ 5 տարեկան փոքրիկը, որ մանգաբարձի գանաց տասարանի երկրորդ տասարանն է, ինքը դագավին մանգաբարձի շենքը գիտե, ինքը դագավին առաջին տասարանի շենքը չգիտեր, չգիտեր սպասնակին որ հացիկը իր հետ պետք է հանի, չգիտեր որ մեկ ուսուցիչ պիտի մտնի, մյուս ուսուցիչ պիտի ելլի, դասարանի մտնողը չգիտեր, առաջին անգամ գիտես իմ այն աշակերտը, որ ֆիզիկապես առաջին անգամն է դբրոց գերտավ, ինքը երկու տարի արցած մամային քիր գտած էր, դբրոց ըրա հիմա պիտի երթա մամային բաժնվիլը, ուսուցիչը ֆիզիկապես դեսնել է, գիտեք մեծ ուրիշ ուսուցիչի վարժվա, ուրիշ ուսուցիչներ պիտի կան, հետո ես հաջախ ուսուցիչներու դարեսքից մի ժողովն ունեցի, հանգարց պիտի լալ բիդլա եղավ ցելը, շուտ եւ մանք դարրական բաժնի մեջ, եւ շատ փնական էր զարմանք չէ, այո, վստահ շատ փնական ջարեց, բայց օրինակ ասի որ պիտի մորնան, որ այս դարը այսպես կկրվեր, կամ այսպես, որ դեպ ինքը ադիգա բաստարինի է դին տեսավ, մեկ տեսավ, մի գրեց, բայց կովը հաջախ մաման օգնեց, ավան ինքը պիտի կա հանգարց, պիտի շվարի գրադախտակ չգար իր արջևը, բարձ փաներ, քիրկ պիտի փանար, դեդրագը պիտի փանա, եւ առած մեկ օգնության քարաբուսին մետ քիչմանդին պիտի քրե, անտին ինքը բաստարինի է դիներ, շատ փաներ, անշուշտ էր հոգեվի ջագի մասին չենք խոսիր, դունը ինչ հարցեր կան, ծնող ինչ նյութերու մասին կխոսին, այդ փոքրիկին արջև ինքը դբրոց պիտի կա, պիտի մտածե որ մաման ինքնաշարժի մեջ վարելանյութ ունի, դուն երբ երթա ինքը համացանց կա, էլեկտրագանջում կա, դոլարին կին, դոլարը կանի եղա, այսինքն գիտեք, աս երեխան այս բոլորը հետ է բերած, ուսուցիչն այս բոլորը հետ է բերած, որտեղ ուսուցիչն ի վերջո ընտանիքի մայրը հայրը, եւ մայրը հայրը երիտասարդ է, իր ծրագիրներ ունի, պատասխանատվություններ ունի, այսինքն դերմը այս բոլորը միացած են, եւ մենք ճիք չենք խնայեր, որ դարե շրջանը գարկին ընտանա, բայց թե օրը օրին ինչ նոր դժվարություն պիտի կամ էր դիմաց ձաները, նույննալ ունի ավելի բարձր գարկեր ու դղակը եւ աղջիկները, այսինքն դերմուիս միջնագարկի աշակերտ, որ հանգարձ ինգզին կգտավ երկրորդականի աթորներուն վրան եւ արդեն pedagogan քնություն պիտի ներկայացնի, թե ինքը 8-րդ էր, հանգարձ 10-11 եւ արդեն ֆրանսական բակալորիային արջեւն է պատասխանատվություն, պատասխանատու ես, պատասխանատու ես կսվիրեն,
Եվ ինքը այդ երեխան ոչ իր ջուղ ընդրելու, այլևս նյութ ընդրելու կինես, այդ պատանին ոչ բնական ընկերային կյանք ունեցա, ոչ իր սկաուտական միութենական աշխատանքներում գնաց մեկ ուգես տարի է, ոչ իր ոչ իր ինչ գիտնամ այլ մշակութային մարաբունքներում գնաց, ինչ եղավ, ամեն բան սարեցավ, իմ հետ գուզենք, որ ինքզինք վերակդնե բնական մեկ անգամ եմ պիտի չլա, շատ ժամանակ պիտի առնի, եւ այդ ընթացքին ամեն վարգյան նոր դժվարություն ու մարդահրավերմը պիտի կամեր թիմաց, ասի շատ լայն համբերություն, ձով օվկիանոս համբերություն կբահանչե, եւ կբահանչե նաեւ, որ մեր շուրջ եղող կոնե, ասենք, բարձրաստիճան պետական պատասխանատուները մտածեն քիչմը այս ուսուցիչներուն մասին. Բարձ նյութով էլեկտրականություն համացանց, բարձ նյութ վարելանյութ, բարձ սպաներով մտածեն, եթե բարձ սպաները արդեն ապահովվին, մտքի հանկստությունը, այո, մտքի հանկստությունը ինքզինքը, այսինքն մտքի հանկստությունը կգտնի ուսուցիչը, ձնողքը, աշակերտը, եւ ճամփան ավելի, ասենք, հեզասահ կընթանա. Հիմա օր-օրին ենք դժբախտաբար, ասենք անորոշություն, բայց պիտի առաջանա, պիտի առաջանա, այո, ինչ որ լա, ինչ որ լա, այսինքն այլընտրանք չկա, մեր աշակերտներուն գրթությունը եւ դաստիարակությունը, ինչպես նաեւ իրենց հոգեգան առողջությունը առաջնահերթ են, այո, հոն պիտի հասնեի, հաջորդ նյութը սա դի էր, որ արդեն ձեր խոսքի մեջ նշեցիք, որ այս երեխաները յուրաքանչյուրը իր դունեն ներս ինչ էր տեսավ այս երկու տարվան ընթացքին, տեսավ մամային կործ կորսնցնելը, պապային անհանգստությունը, ասոնք անշուշտ բաներ գխոսինք, որ հագարակ տալ կրնապատահիլ, թեղ չկդան, դան մեջ մեծ մամա կա, մեծ պապա կա, դուն գործընծուցին, կործ գործընծուցին, հարազատ գործընծուցին, դրամ չի գա, դոլար չի գա, էլեկտրականություն չի գա, շարժակ, բենզին, այս ամենը մենք կկարծենք, որ մեր երեխաները 5 տարեկանն է սկսյալ մինչև 18 տարեկան բադանին իր վրա մեծ մեծ ասացություն ունենա, մենք կկարծենք, որ գխոսին կբացատրեն, եթե նույնիսկ այն ծնողները, որոնք նստած բացատրած են, կկարծենք, որ նվազ աստեց, ուր մնաց եթե ծնողը, որ այդ գիտակցությունը չունի, որ ինք պետք է նստի այդ երեխային բացատրե, որ իր պատասխանատվությունը չէ բենզինը ապահովելը, կամ իր հարցը չէ դոլարի հարցը, որտեղ երեխաները դան մեջ իրենք իրենց վրա գառնեն, ասի շատ գիտեմ, տեսած եմ իմ շրջապատիս մեջ, որտեղ իրենց մտահոգություն եւ երեխային հարցը չէ, ծնողքին հարցն է, ծնողներուն հարցն է, բայց գիտեմ ես իմ սանլուկները, որ գուքան է մաման դոլար, քու հարցը չէ դոլար չունենալը ծնողներուն, բայց աստվեցան, ասենք ամենը գուտակված պիտի կամ պիտի բերեն դասարան, այն իմաստով, որ հարաբերության պիտի աստե, իրենք իրենց միջև այդ ընկերային մտնոլորտին վրա պիտի աստե, երեխային նաև դասսորվելու կարողության կրնա աստել, կետրոնացումին պիտի աստե, կշրույթին, եւ դասարանի մեջ աս բոլորը բնականաբար մեկ դեղ են գանցնի դասարան, դասարան են գանցնի ուսուցիչին, իդ կան շուշտ ամբողջ դպրոցին վրա իր ասացությունը պիտի ունենա, ինչ ցևերու կրնակ թիմել դուք, որովհետեւ գիտեմ, որ հիմա մեր բոլոր դպրոցներն ալ հոգեպուշ կամ մասսակետ ունին այս իմաստով, կգարձեք, որ հիմա բոլոր ժամանակներն ավելի կարևոր են այդ անձերուն աշխատանքը, ճիշտ եմ, ոչ հոգեպուշ, հոգեպան խորհրդատու, խորհրդատու, ուրեմն այո, մեր վարժարանեն ներս գան թե ընկերային ծառայողը, թե հոգեպան խորհրդատուն, թե նաև դժվարություն ունեցող աշակերտներու հետ ու աշխատող ուղավարժ և ուղախոս, այո, ասում խմպակ մնեն, այս անձնագազմը խմպակ մը ներգրավեցնե, և արդեն իսկ առաջին օրեն, մենք ամսում 13-ին մեր վերամուտը հայտարարած ենք, ավարտական և 11-րդ դասարանը 13 սեպտեմբերին արդեն տասի սկսած է, առաջին օրեն բարացի հոգեպան խորհրդատուն և ընկերային ծառայողը գշրջին դասարանները, ուսուցչարանները, ավելի ուշ ուսուցիչներն ունենալ պիտի տեսակցին, որովհետև պետք է միշտ զրուցել քայլ բահել դժվարություններու մասին, և դասարան առ դասարան գշրջին, և հաջախագի գշրջին, նույնիսկ մեր ընկերային ցանցերում այն օրը հայտարարել էինք, տրել էինք, որ միջնակարգի դասարանը եւ նախագահտերային դասարանը նույնիսկ միասին ընկերային ծառայողին այդ բահերին, որովհետև փոքրիկները հատ մեծենալ չեն տեսած դարիները, իվեր իրենք միշտ
Pokritnei mit Zerung genai. Zerung genai. Ich besser mit Zer Pagas. As khaga khan. Du kein gadi gebatmen. Schau dich. Nun ist ad Portsaruchun mega müssen badmel. Zanotatsman khagere, vor ame megi ir masin pam magasete ink inch rav as mego gestar vantatskin. Kam ink inch zhvar. Sim bzdik bzik zanotatsman khagere. Te gus ais ashagetner gejantschnein zirar. Pats hima yegan yurakantsyure metsats, pokhvats, hajakh madahok. Հաջախ շվարած, հետև ապար այդ բահերը մնայուն գշարուն, այսինքն երկրորդականի հետը սկսանք, որդև աբամիջնագարք, հիմա առաջին են վեցերորդ արդեն նախագրտարան գաշխադինք, նույն բահերը արդեն ավելի ուշ մանգաբարդեզի մեջ նարգլան, մանգաբարդեզի մեջ քիչ մդարպեր է բարական, որև արդեն նույն ուսուցիչն է կրեթե մնայուն, և նույն ուսուցիչը արդեն այդ կորձը տասարան է ներս ինքնապերապար գդանի, ասեմ, որ տաստիարակ ուսուցիչները և տասադու ուսուցիչներն էլ այս աշխատանքներուն երկար ժամեր կդրամատրեն և միշտ իրենց աշակերտներուն մտահոգությունը, կամ ուրախությունը, կամ դխրությունը գուկան կփոխանցեն բաժինի պատասխանատուին, ընկերային ծառայողին, հոգեպանին, կամ դնորենության, որպեսզի շուտով կարողանանք լուծումը գտնել, եթե այդ տասարանի մեջ հատուկ մտահոգություն մը գամ, կամ նախադեսենք, որ այդ մեկը պետք է առաջ կառնենք այդ հարցին։ Մենք այս աշխատանքներով կհարաճանանք, այսինքն հավելյալ տասաբահերով, և ասոնք օրվան ընթացքին գլան, ոչ թե կեսօրի հետ կմնան և հավելյալ բահ գնեն։ Որվան ընթացքին, այսօր հայրենի բահուն գայցել է ընկերային ծառայողը, ուրիշ անգամ գայցել է հարաբերենի բահուն տերևս հարաբերեն լեզվով զրույց մնալ գնի, ուրիշ անգամ անգլերենի բահուն, և այդ ներկա ուսուցիչն էլ մասնագից կթարնա, մանավանդ եթե տաստիարակ ուսուցիչն է, իր ներդրումը գունենա, և միշտ գապ գա, այսինքն օրական իրարու գզեգուցենք, թե ինչ գանցնի կթարնա, որովհետև Սի, ամեն վարգյան գրնանորությումը, այսինքն երեխաներ գան, բադանիներ գան, որոնց դուներ են ներս, մենք գիտենք ինչ դժվարություններ գան, բայց ուրիշներ ալգան գրնան ինքնապերապար, իրենք լուր նգարակրովը լալ, և չներգայացնել իրենց ունեցած դժվարությունը, մեր բարդականությունն է կարելի եղածին չափ դեսնել, կդնել, նգադել, բերբդել, օգնել, անշուշտ ասիկա կեր մարդկային ուժ գբահանչէ, ուսուցիչներուն գողմ է, ընգերային կրասենիակին, ձարայության կրասենիակին գողմ է, դունայության գողմ է, բաշտոնիության գողմ, այո, բայց ծերք-ծերքի բիրիրանք, այլ հիվանտաբահույին չմորնամ, հիվանտաբահույի մնայուն ներգայություն է տասարամներ են ես, հաջախպագը, իր... Կործ ավելցավ իմա հիվանտաբահույին։ Ավելցավ պարը ճիշտ չէ, ավելցավ պարը քիչ է, բոլորիս բարակային, ավելցավ պարը կոյություն չունի, պոխվեցավ և այսպես մեծավ, մեծ բադասխանադվության վերածվեցավ, աննգարակրելի եղավ մեր արորիան, աննգարակրելի դժվար, բայց պարե պախտապար շրջաբադված ենք անցնագազմով, որ գկիդակցի, գհավադա հայվաժարանին և դա գավին հոս է և գշարունակ է իրարակելությունը, հույսով ենք, որ նումբես ծեք-ծեքի դալով, ինչ որ անցուցինք նախորդ մեյուգ ես տարվան ընթացքին, արձանց, հերացայններով, բաստարին եդին, հիմա առանց առողջաբահական ձաներ դժվարություններու, կարողանանք անցնել այս տարի։ Այս անկրվաննալ։ Նգադի առած եք, որ եթե պատահի, որտը պիտի պատահի, մենք կորոնա շահրի հետ կաբրինք տեր հետերնիս է, եթե պատահի, որ վարակվող լորնակի համար վստան, որ սենարիո A, սենարիո B, գիտեք, որնակ եթե ասի լասի բիտի ենենք, եթե ասի մա, եթե պատահեցավ, որ վարակվող լատբրոցեն ես ինչ միջոցառումներու բիտի թիմեք ատ պոլորը նգադի առածեք, չէ? Ոչ թե եթե պատահեցավ, պնագան է արդեն պատահեցավ և լիպանանի մեծ տիվով վարժարաններու հիվանտաբահներու, հետ մնայուն գաբի մեջ է, տբրոցի պժիշկին, ձնողներուն և նաև առողջաբահության, նխարարության, հադուկ այս հերացայնային կիծմ ունին իրենք այդ անոնց հետ, այդ պատասխանադուներուն հետ։ Ուրեմն ներգա ասենք, ներգա ծուցմունքները, առողջաբահության, նխարարության ներգա ծուցմունքները այնպես մնեն, որ նախ կտկալի հարցը և առողջաբական արարողագարկը խիստ պիտի էլ ատբրոցել ներս, այսինքն մենք տասարան են ներս, հիմա ասերավորությամբ ենք, բայց ասերավորությամբ երեխաները արդեն պետք է գրեն թիմակները պիտի կոծածությակապը, այո, և եթե վարակվող բարակամը ըլլա, այդ վարակվող բարակային ամմիջական
այդ բարակող բարակային այդ անմիջական շփման մեջ եղող աշակերտներն է, որոնց այդ կապ կհաստատվի միայն, և հուն պետք է գած թելադրանքը գդրվի այդ ընտանիքներում, և ինչ կնշանակի անմիջական շփման մեջ լալ և բարձր վտանգի, եթե առանց կտկալի հատկապես կապ հաստատած են, իսկ եթե կտկալով և հերավորություններով և դպրոցեն դուրս առանց կտկալի չեն տեսնված, ադիգա նվազ վտանգված բարակալ։ Մեկ խոսքով պիտի հետևիք, մնայուն, այսինքն Վարդյանը Վարդյանին է, ոչ թե այսօր չհետևին բաղը չէ։ Չէ, դո PCR-ի տեստերն ալ այսինքն վետքված։ PCR-ի տեստերը իհարգին կբահանջվին, որ և է բզդիկ ախտանշան ունեցող աշակերտ կամ անցնագազմի անդամ չի ներկայան արդբրոց, կսպասենք, որ կամ բժիշկը ընե պետք եղած թելադրանքը կամ արդեն ինքը, եթե ասենք որև միքցով կորոնաժահրի ախտանշան է PCR-ը բահանջվի, ըստ դպրոցի հիվանդաբանուհին գսեմ, ինքը իր գաբերը կհաստատե և սուսմունքներուն հիման վրա գարնե պետք եղած քայլերը։ Այսպես է, իսկ եթե ամբողջովի նսիվինք դպրոցը պագել, դպրոցը տասարաններ և այլն, ինչ-որ բադահեցավ շարկմը վարժրաններում էչ և հերու չեպ գրնավ որև է մեկ վարժրանի բարակային բադահիլ, պնագանապար արձանց տարպերագը բադրաստ է։ Միշտ գեծածի ութեն երկու, ութեն երեք, ինչպես որ գուզենք, արձանց տասերն էլ, որ շրջանին մեջ ութեն մեկ գրնանք աբահովել, որ ուսիչն ու աշագերտները բիտի կարողանան ունենան երեկրանանչում։ Միակ ժամը իրիկունն է, իրիկունն է, իրիկունն է, իներորդ տասարանի վետական կնության դասնանի պետք է ուտին ալ գնես տաս, որբեսի հաղթահարես տժվարություն, մահարաճանաս զրակրիտ մեջ, բայց փոքրիտներում բարակային ինչ կնենք, ես ժամ էինեն դասը էլեկտրագանություն չկա, շարժակը, ոչ պետականը, ոչ շարժակը գաշ, ոչ ալ գեսօրի առաջ կգդրվին այսինքն։ Կանց է վերուսիչները տասերը գարձանակրեն, PowerPoint-երով, ներգայացումներով, գտրվի տբրոցի հարտագին վրա և աշագերդը գտիդ է, բայց որ և է մեկ ձևով հաղորդական պաժինը գվոչնչանա։ Այվ, այ հաղորդական պաժին չէ լա։ Ասե, այսինքն անցնող երկու բեյուգես տարեշրջանը, որ անցավ կոն է ելեկտրագանության խնդիրը չունեինք, իսկ ինչ կվերապերի այբիտի մոդենակ ինչ մահա։ Ուրեմն կոն է ադի չունեինք, հիմա ադալ ավելցավ վրան, հիմա տեր պիտի կանք պուն խնդիրին, կանք նյութականին, կանք բենզինի խնդիրին։ Եվ որ դպրոցներու վերաթարցի մասին, վիզիկականի մասին նախարարի առաջին հայտարարության միտքս մեկ բան եղավ, որ բենզինով ասպզիկները դպրոց պիտի երթան։ Մեր դպրոցները, մեր ծնողները, այո, գնդրեն ընդհանրապես դիպավանի մեջ, մենք ունենք այդ սովորությունը, չէ՞, գնդրենք դպրոցը, որ ոչ թե ամբողջությամբ ադ կլա պատճառը, բայց իր ասացությունը գունենա շրջանիտ մեջ ընդելու դպրոցը, չէ, անպայման գլա ադիկը, բայց նախ ընդրապար, բայց գրնա բադահել, որը չէ, դպրոցի, իմ նախասիրությունը, սե իմ դպրոցի, սոս պիտի գրգեմ, նույնիսկ եթե ես գեշամ հերու գաբրիմ, և ունիկ այդպիսի, մեծ տիվով աշակերտներ ունիկ այդպես, լավ, նյութականովը սկսինք հետ կանցնիք բենսինին։ Ձանր մարդահրավեր է նյութականը, պարեպախտապար, սեմ, մեծ տիվով ծնողներ ունինք, որոնք միշտ մեր կողքին եղած են, և կարելի եղած են չապ, ինչպես ասի նախորոք, կհասնին մեզի, այսինքն իրենց նյութական օժանդակությունը կբերեն դպրոցին։ Նաև բնականաբար համասկային գետրոնան վարչությունն ալ իր գարկին, իր նյութական օժանդակությունը կբեր է։ Նաև հիշեցնեմ, որ մենք անցյալ դարի, երբ 90-ամյակի մեր դոնակատարությունները չգրցանք գազմագերբել, արցանց նվիրահավաքը գազմագերբեցինք և ոչ ուղեցինք ջեմարանի մեր բոլոր շրջանավարտներուն, ջեմարանագամներուն, նախկին ծնողներուն, աշակերտներուն, և կարողացանք գոգիկ գումար օժանդակությունը ստանալ այդ մեր արցանց նվիրահավաքին ընդմեջ են։ Նույննալ շատ մոդիկ աբակային, թերևս քանի մօրեն արդեն պիտի սկսի, և գրգին գոչ պիտի ուղենք աշխարհասպիր մեր ջեմարանագամներուն, որ
իրենք իրենց ցևերով թեգուզ համեստ նյութական օժանդակությամբ հաստին ջեմարանին, հաստին իրենց ընկերուներուն, իրենց ընտանիքի մյուս անդամներուն, որոնք հիմա ջեմարանի աշակերտ են, իրենք ավարտած են եւ կգտնվին, ասենք, ընդամ խոսքս ընդհանրապես արդասահմանի բարակային է։ Անցնել Հայաստան հավաքվել էին ջեմարանի, Հայաստան հավաքված էին եւ հաջող գաբի մեջ ենք Թուրսի արտասահմանի մեր շրջանավարտներուն հետ եւ գան պատրաստակամություն, արդեն իսկ պատրաստակամություն հայտնող դղակ եւ աղջիկներ, ընտանիքներ, որոնք կսպասեն, որ մեր արցանց նվիրը հավաքը սկսի եւ օժանդակեն, մեծ հույս ունենք, որ հասնին իրենց ընկերներուն, ընկերուներուն, ջեմարանականներուն, նոր ջեմարանականներուն, ներկա ջեմարանականներուն օգնության։ Այսպիսով, թե մեր ձնողներուն փերը կտետևցնենք, որովհետև ձնողներուն փերը մեծ է, թե նաև կհասնենք մեր անձնագազմին բնականաբար, որովհետև այսօր շատ կարևոր է, որ մեր անձնագազմն ալ դոգուն մնա դբրոցեն ներս, եւ այսօր գիտեք, թե աշխատավարձեր ու գացությունը ինչ եղավ Լիբանանի դարածքին, թերևս որոշ ասպարեզներու մեջ գրցան որոշ հաստատություններ, որոշ չափով հավասարագշրել աշխատավարձերը, բայց այսօր որևէ վարժարանի հայկական կամ ոչ հայկական ուսուցիչներուն աշխատավարձերը ափսոս շատ արժե զրկվեցան, հազար ափսոս, բայց շատ արժե զրկվեցան։ Հետևաբար, երբ մեր ասենք աշխարհասպիր ժամանակներ են, բարեկամներ են, օժանդակությունները ստանանք, միաժամանակ թե մեր ծնողներուն տերեցնենք, թե անձնագազմին կհասնենք 100-100 իրավունքները դառնալ։ Մեր անշուշտ իրավունքները եւ ինչքան որ ալ կարելի է ավելին։ Շատ լավ։ Հանրաշարժերու հարցը եկանք կարևորնյութին։ Այո։ Հիմա որ լուրջ բենզինի խնդիր ունենք, բարելանույթի խնդիր ունենք, չեմ գիտեր որքանով հիմա դերևս մզհերի շրջանի մեջ նորեն ամեն բարակայ քալելով քալնալ, այսինքն եթե ասես որ շրջանի մեջ թող ծնողները բերեն, բայց մեր բիդիկա ցեղ բիդի լանս ռե բիդիկա եւ մեր երգիր այնպեսի երգիր մնա, որ ճամփաներն ալ ապահով այդպես պաշտպանված կամ ինչ որ գտեսնենք մենք երևակայական մերկով երևակայական գտվի, այդ ճամփաներն ալ չունենք մենք։ Ինչ ցևերու պիտի թիմեք եւ որքանով ծնողներ այսօր իրենք ստանցնեցին եւ այսինքն փոխադրությունը իրենց ավակներով։ Մեծ ծիվով ընտանիքներ իրենք ստանցնեցին։ Իրենք ալ խնդիր ունեն բենզին եւ իրենք կստանցնեն իրենց ավակները, եւ ունինք նաեւ մեծ դոգոսմը, որոնք դբրոցին մոտ կփնագին։ Այս բոլորը ասենք առավելություն է։ Բայց նաեւ կան աշակերտներ, որոնք կուքան ավելի հերու շրջանները, Էշրեֆի է Բուրչամուտ, Հանկաշ Դորա, կամ նաեւ դեպի մյուս ուղությունը, Դբայե, Նակաշ, Էրնեչուեն, Մազրատիա, Շուայև այլն։ Այս հերավոր շրջաններուն համար ստեղծած են հանրաշարժի դրությունը, բայց գրգին գսեմ ափսոս բարձր սագերով, որովհետև մենք ալ այդ մեկը ստիպված պիտի ապահովենք, այդ բարելանույթը պիտի ապահովենք, հակառակ որ սկիզբը վախցանքով շատ ավելի բարձր պիտի լան սագերը, իմացանք նաև ուրիշ վարժաններ շատ ավելի բարձր սագեր պիտի ստիպվին բանջել, բայց մենք գրցանք միջին կոնե սագմը ճշտել ամսական թրությամբ, ինչ որ ինքնին բարձր է, 650-750,000 է, ինքնին բարձր է, բայց մտահոգենք, որ շատ ավելի կբարձրանա, գհուսանք, որ վարելանյութի կինը ավելի չբարձրանա, որ մենք ալ չստիպվինք մեր կարգին ապահովել այդ հանրաշարժի վարելանյութը։ Այս ասմեգը շատ բարդ հարց է, ունինք ներգայիս հանրաշարժները, արդեն երեկը սկսան գործելու, բայց ինչպես կի ճաճի օրը-օրին գրնահանգած լուրջ վարելանույթի հարցը ստեղծվի, եւ այդ ընտանիքներուն համար լուրջ հարցը ստեղծվի, մենք ապահովված ենք մենք մեզ, նաեւ մեր ուսուցիչներուն համարալ արդեն մոդիկ աբակային տասավորումը պիտի ունենք վարելանույթի, արդեն ընթացքի մեջ է մեր տասավորումը, մտահոգվելով որ գրնա գրգին դակնապմը մեր թիմացանտի համար։ Այսինքն այդ շարքը սպասելու, դես ատանկրվանը եթե լա։ Եթե այդ ուսուցիչներուն տասավորումը ինչպես որոշ դպրոցներու բարակային արդեն սկսին մեզի վես ընթացքի մեջ են, այդ բարակային ծևով մը ուսուցիչը առաջնահերթություն պիտի ունենա, ինչպես որ նախորդ ամիսներուն բժիշկները, պաստապանները ունեցան որոշ առաջնահերթություն այդ շարքերը չսպասելու, այսինքն կոնե գարդ շարք, եթե կանտրատանակ երկու շարք գա գայարաններուն, երկար շարքը եւ ասենք այս առաջնահերթ շարքը, բժիշկ
Pastapan, jeweilen Husank, und mein Kaschadin Korusischnernal, als Kretzen, Tatski, Mädchen, Meraschadanke, wie die Hasni Iravardin, Luzumin, wo als Megagaroananka Bahove. Շատլավ, խոսեցանք տեսագավոր դժվարություններում մասին, Դիլեն Փաուլա, եւ վստահեմ, որ ես մի անգամ պատկերացել ցեզի բոլոր պատասխանատուներուն, երբ որ դուն կվերադառնաք, դուք ալ ունիք ձեր ընտանիքները, ձեր դժվարությունները, ձեր մտքի մեջ որքանով այս բոլորը ամեն օր, գիտեք, ամեն օր ամեն վարգյան այս բոլորի մասին կմտածեք, եւ այդ սկոն վիճակի մեջ, alert վիճակի մեջ ամեն վարգյան որքան կհոգնեցնե, եւ անոնք որոնք ունենք մեզ դիպալանեն դուրս, թող գիտնան ինչ կնշանակե մերքով դպրոցի պատասխանատվությունը ստացել, լա դնորեն, լա ուսուցիչ, լա միության պատասխանատու, այսինքն նույնիսկ համասկային իր գարկին դիտակ, որևէ անդամ, այո, որևէ անդամ, որ պիտի այս պարակային մտածե ամեն վարգյան ամեն ինչի մասին, եւ այդ ստրեսին մեջ ինքը պիտի գարենա լուծումներ գտնե այս բոլորը, որպեսզի մենք մեր աշակերտները բայց հայկական վարժանանեն ներս, հիգանք ամենակարևոր կետին այսօր. Երբ որ կխոսենք, քանի մտարի ժամանակին կսենք, եղած-չեղած երկու տարի առաջ է, բայց երբ որ կխոսենք հայ վարժարանի կարևորության մասին, թերակատարության մասին, կխոսենք այն իմաստով, որ հայեցի դաստիարակություն չէ, եւ գսենք, որ թող անոնք, որոնք օտար դպրոց կղրգեն, չեմ հասկացած մինչեւ հիմա, որ ինչն է իրենց գրավիչը, հիմա որ սկսած են հոնգի հանել եւ բերել ետ մեր դպրոցները, չեմ գիտե որքանով դուք ալ ունեցաք, եթե օտար վարժարանների եկող աշակերտ. Այս բոլոր զողողությունները դեսնելով հույսով եմ, որ կդեսնեն բոլոր այս զողողությունները եւ այս ուժը, որ ունինք մենք, գրնալալ, որ այլ դպրոցներ չմտածեցին ծնողներու մասին, չմտածեցին աշակերտի մասին, իրենց համար պետք է ասի այս գումարը, եթե գուդաս դաստիարակությունը ուսումը կստանա երեխան, այլապես չեն կրնար ընդունիլ, մեր կով ադիգա պիտի չլա ոչ մեկ դպրոցի մեջ, պիտի լա անգասկաց, որ ջեմարանի մեջ հալ պիտի չլա, ավասիկ հոսե դարբերությունը հայ վարժարանին եւ այլ վարժարաններուն. Այսօր եթե դուք այդ ծնողներուն, որոնք տագավին կխոսին օտար վարժարանի մասին, ոնոք որոնք չեն գիտեր, որ ինչ զողողություններով, ինչ դժվարություններով, ինչպիսի մտահոգություններով եւ ինչպիսի քեր մարդկային ուժերով այսօր հայ դպրոցը ոտքի պահած ենք, ինչ պիտի ասեք ոնց։ Հուրի հայ դպրոցին համար մեկ բառով կուզեմ ներկայացնել։ Հայ դպրոցեն ներս մեր գաբը ընդանեկան գաբի, այսինքն իբրև ընդանիք պիտի ներկայացնեն։ Քիչ առաջ ասի այն ծնողները, որոնք կհասնին մեզի իրենց նյութական օժանդակություններով, թիմացը փոխարենը մեր ընկերային ծառայության կրասենյակը, ինչպես կհասնի այն ծնողներուն, որոնք չեն գրնար նյութաբես օգտակար լալ դպրոցին եւ հասնիլ, այսինքն մեր սկսվունքը այն է, որ նյութական պատճառով որևէ հայ աշակերտ ջեմարանեն դուրս չի մնար, ոչ ջեմարանեն, ոչ ջեմարանի մանգաբարձեն, ոչ էլ ջեմարանի մանգամսուրեն, որու մասին չխոսեցանք, բայց որ հիմա գուզես անպայման կանցնել մանգամսուրին, ոչ մեկ հայ աշակերտ նյութական պատճառով պետք չէ աս հայ միջավայրեն դուրս մնա։ Հետևաբար երբ որ ասում եք գսեմ, սա կնշանակի ընդանիք է, ով այսպես կմտածի, միայն ընդանիքի հայրը, մայրը եւ ընդանիքի անդամ այսպես կմտածի, այս փոքրիկները, այս ուսուցիչները, այս ծնողները մեր ընդանիքին անդամներն են, չեմ գիտեր, եթե այլուր կգտնեն այս հարաբերությունը, այս հարազատությունը, ավելի գուզեմ ասել, այս հարազատությունը, ես միշտ հայ դպրոցը պաշտպանող է եղած եմ եւ միշտ դհավադամ հայ դպրոցին եւ միշտ բարձր գտասեմ այն ուսուցիչը, հայ ուսուցիչը, որ հայ եւ հայ գամոդար ուսուցիչը, որ հայկական վարժարանի վարժարանը ներս գտած ավանդի, նույնիսկ մեր մոտ դասավանդող օդար ուսուցիչները բարբերաբար եւ հաջող ինձ ներգրավված են ասել, որ ինչ ունիք դուք, հոս ուրիշ է, հոս հարազատ է, ինչ կան ցերկի եք, ասի այս վերջին դարվա ընթացքում շատ լսեցի մեր կով դասավանդող ոչ հայ օդար ուսուցիչները, եւ ադի սիրս լայն փացավ, ասե մանաման նեղանալով մտածելով, որ ես ինչու ուրեմն պիտի հայ փոքրիկը դանիմ եւ ոչ հայ միջավայրի մեջ ցնեմ, ես ժամանակի մասին խոսիմ, բայց գիտեմ, քաչ գիտեմ, որ այգան վարժարանները բոլորը շատ լավ մագարտակ կներգայացնեն, մեր աշակերտները թե կստանան հայեց դաստիարակությունը,
Տեգստանան լիբանանյան ծրագրի ամբողջությունը, Տեգստանան ֆրանսական ծրագրի ամբողջությունը, Տեգստանան ընկերային գազմավորում, թե 4 լեզու գխոսին, փաստնալ այն է, որ որևէ անգլիախոս համալսարանի մեջ, եթե հարցնես ժամանակ, հավատացեք, որ ուրիշ ֆրանսախոս և անգլիախոս վարժարաններն ավելի լավ ալկերազանց ալ արդյունքներ գաբահովեն։ Ես անցամ, որևէ բաճար չեմ կդներ նախնդրել օդարը նախնդրելու, ես անցամ, թե իբրև Պաուլա, թե իբրև Մայր, թե իբրև Ուսճույի, թե իբրև Դնորենուհի։ Հիմա այս բոլորին գողքին, եթե դագավին կան ընտանիքներ, որոնք չեն համոզված, դենց ասեմ, որ այլևս ամեն մեկը ինքն իր բաճար ունի, և հոն այլևս չեմ գրնարկան մավելցնել, բայց ես 100-100 վստահ եմ, որ մեր միջավայրը այս բոլորը գաբահով է մեր դղոց և աղջիկներուն, առավել մեր դղակն ու աղջիկները նաև միասին մշակութային և միութենական կորձունեություններ ունին, այդ մեկ առավել եվս կամ մրաբն թե իրենց ինքնությունը և իրենց ինքնավստահությունը, ես այլևս իպրև մայր ինչ պիտի ուզեմ։ Ասկե ավելի ինչ կուզեմ թեր, չէ։ Նայվ այդ կապվածությունը տպրոց աշագետը, ուրիշ տպրոցներում է չենք տեսներ, ադիկ այվ աջախ ասիկա ոդարներու հետ ունեցած ենք ասուրույցը, որ մենք մեր տպրոցներուն հանտեպ որքան այդ կապվածությունը գսկանք, մերը գսկանք, հարազադը պարը որ գկործած է։ Ես դուն գսեմ, ընդանիք գսեմ, ավելի է, գիտես, շատ ավելին է, չեմ գիտեր, եթե այդ հարազադությունը կարելի է այլ ուր կդնել, իվերջո, վերջ, վերջ, ամեն մարդալ ազատ է, իրազատ գամքով ինչ որոշում գարնի, բայց ես շատ հիտնավստահ եմ, որ մեր միջավայրները առողջ, ամուր, հաստատ միջավայրերը։ Շատ լավ, պագել է առաջ մանգամսուրջ է, պիտի իսե, որ արդեմ ես պիտի հարցնեի վերամուդը հիմա ամբողջացա, բոլորը եգան տպրոց, մակրերեն, ամենամեծերը։ Եվ արդոն վատչերմեսի, մինչերմա արդոն վատչեր չէ, կորոնա ժահրի ժշտված առողջաբայական առողագարկով, երբ պոքրիքները տասերանները նեսան, ոդար հյուր գարելի չէ ընդունիլ, որով հետև մենք կիտենք, որ այդ պոքրիքները իրենց սուսիչին հետ ուրեմն մեր մանգամուսուրը գշարունակե 12 ամիս կործել և շարունակեց 12 ամիս կործել, պացի այն ամիսներեն, ուր երգիրը ամպողջությամբ լոգդաուն էինք, այլ։ Եվ մեր աշակերդության թիվը միշտ վերելքի մեջ է, անցյալ դարե շրջանին հուլիսին, մինչև 69 աշակերդներ արդեն ամեն դեղ է ունինք, հուսամ շատ-շատ մոտ ադենեն մանգամսուրի հանրաշաժմը գարենանք հայդարել, հադուկ այդ փոքրիքներուն համար, հուսամ, այս տժվար բայմաններում էչ հուսամ մոտի գաբակային գրնանք այդ մեկը հայդարել, և մեր մանգամսուրեն այսինքն, երբ նոր տասարաններ գպացվին, օգնական դիգիններու, օգնական մայրերու կործի արիցկա, դնդեսուհի դիգիններու կործի արիցկա, հիվանտաբահ կործի արիցկա, և այս բոլորը միշտ մնայուն կործի բահանցքներ են ժեմարանի և մանգամսուրի բարակային, որդև մեր գարյուց ինչպես գիտես մեծ է, ունի տբրոցի շենքը, մանգամազի շենքը, մանգամսուրի շենքը, կրկրվողներ գան, հիվանտաբա, բահագ, մակրող, դնդեսույի դիգիններ,
Այո, կան, որովհետեւ որքան նոր դասարան բացվի, չեն կարող խջողել դասարանները։ Չեն կարող 16 փոքրիկ նույն դասարանի մեջ տնել։ Ուրիշ դասարան։ Եվ նոր դասարան բացվի, հոնոր օկնականի գարիք գա, նոր դեսուի։ Հետևաբար հոսալ ասիգալ այս արիտով ասեմ նաև կորձի արարիտ գա։ Բնականաբար այնպես չէ, որ 50 հոգի կորձի արարիտ գա, ոչ, բայց միշտ ներգրավողներ կլան մեր կողմ եւ մենք կբահենք այդ անցերուն ասենք դվյալները, անմիջապես որ գարիք գա, խնդրենք որ ներգայանան եւ փորձեն։ Այո։ Ասալ ասեմ, մանգամասուրը նույն բծախնդրությամբ, աշխուժությամբ կգործե եւ գրգին հույսով ենք, որ ճիվը նորեն վերելք մը, եթե առողջապահական եւ այլ ասենք դժվարություններ, նոր դժվարություններ չհանդիսանա։ Դա Աստված որ իսկապես այս տափով, եթե այսպես շարունակենք, նվազ վտանգով, ամենանվազ դժվարություններով, կարելի եղած չափով նախ զիգներում ֆիզիկական առողջությունը պահպանված եւ իդ կանոնս հոգեգանը, անոնց նաեւ մտային աշխարը, որովհետեւ ի վերջո միտք մարմին հոգի զիրար կամ փոխչացնեն եւ հայտոբրոցը այնտեղն է, որ մի ոչ միայն մարդ կպատրաստի, այլ հայ մարդը կպատրաստի։ Եվ մենք պետք ունենք քալի սերունդ պիտի պատրաստենք, չէ՞, եւ սերունդները կգերտվին այդ օջախներում մեջ, հայ դպրոցի մեջ, հայ դպրոցի մեջ եւ միայն ու միայն հայ վարժարանն ներս։ Դիգին Փաուլա ծեր վերջին խոսքը պիտի փակենք, շատ հաջելի էր այսօրից դեր գտնանք մենք։ Ճիշտ է։ Գեշամ դեր խոսիր այս մասին, ասեն 3 կարոր չավել։ Ընկան սելիկներ։ Սելիկա։ Հաջողություն նախ մեր ձնողներուն, հերաշագետներուն եւ ինչպես սիր, ինչպես բժիշկներն ու հիվանդաբահերը 16-ան նախորդ տարիներուն մեր անցնագազմի բոլոր անդամներուն բաշտոնեություն, ուսուցչական գազմը, դնդեսուիներ, ապահովությունը, սկիչներ բոլորին հաջողություն, մեծ համբերություն եւ մենք ջիկ չենք խնայել, որ հայ դպրոցը միշտ ինչպես եղած է, միշտ լա առաջնագարկ թիրքերով։ Շատ լավ։ Սերյուն Գնցիր, բարի վերամուտ, անգասկաց բարի վերամուտ, համբերություն, առողջություն բոլորին։ Սերյուն Գնցիր, մեր ծրուցակիցներ համասկայինի Մելանքթոն եւ Հայկ Արսլանյան Ջեմարանի դնորենուհի, Դիգին Փաուլա Եղիայանը, շնորհակալություն ցանյաղորթավար Հակոբին, ցզի Եդեր Հուրին, մնացեք վանաց Սերյուն Գնցիրց, տեսչուն։